BEDO-ի հայրը Արշալույս Ղևոնդյան գբատմե թե իր զավակը կմտածեր զինվորական դառնալու մասին, ուստի դարձավ զինվոր եւ այդպես էլ նահատակվեցավ։ BEDO-ի զինվորական ուղին սկսավ 1990-ի աշնան, երբ գամավորական խումբով հասավ հյուսիսային Արցախ, ու շատ շուտով Բրոշյանցի այս ուսանողը վերադրեցավ ռազմական փորձառությամբ եւ ոգիով Շուշիի առանցնագի գումարտակի սիրտն ու մղիչ ուժը։ Առաջին անգամ զենք վերցնող երիտասարդին, ականաբատ ու ազատագրման սպասող ճանապարհներու գամավորություն դադարող երիտասարդ ազատամարտիկներուն ուժ, հավատք եւ ոգի ներշնչող պետք էր, եւ Շուշիի առանցնակի գումարտակի դղաները այս իմաստով բախտավոր էին, որ BEDO-ն իրենց կողքին էր։ Ազատամարտիկ Ռաֆիկ Ամպարծումյան գիշերտե հրտիրները կբայտեին իրենց շուրջը, բայց իրենք անշարժ կմնային, որովհետեւ BEDO-ն իրենց կողքին նստած կմնար։ BEDO Ղևոնդյանի հերոսական ճանապարհը անցավ մարդական ճակատներուն կրետե բոլոր վտանգավոր հատվածներեն, անոչ միայն մշակեց ու ծրագրեց Օմարի Լեռնանցկի ազատագրման դժվար ծրագիրը, այլև իր կումարդակով իրականացուց ծրագիրը, առանց զոհ դալու։ Մարդագերդի ազատագրում են ետք BEDO-ի շնորհիվ սահմանակիցը հասավ մինչև Աղդամ, իսկ 56 նահատակներու արյան կնով բահվեցավ Սրխավենդի պարծունկը։ Պատերազմը թաժան էր, հաղթանակները եւ գորուսները գուկային միասին, ցերկերս կտողան եւ գնային ժոհերուն եւ վիրավորներուն ցուցակներուն գսեր BEDO։ Օմարի Լեռներուն վրա զինվորներուն զենք եւ սնունդ պետք էր, հրամանադարը ինք գնաց, շտաբ օգնության ինքնաշարժը կանգնած էր եւ որուն վարուտը չէր համարձակել հարաճանալ ականներուն պատճառով, բայց անտինգար վիրավոր զինվորմը BEDO առանց իսկ մտածելու նստեցավ ինքնաշարժին ռեգիմտիմաց եւ քշեց ու նահատակվեցավ։ Մինչեւ այսօր ալ հերոսին մարդական ընկերներուն ցերկերը կտողան, երբ նույն այդ ցուցակին վրա կգարտան իրենց հրամանադարին անունը, դողոց համար BEDO-ն միշտ ներգայ է։ Այսօր ուխտատեղիներ են Սրխավենդի պարծունքը, Բոշյան ավանի մեջ կանգնեցված հուշարձանը, ուրամփոփված են նաև հերոսին աջունները, BEDO-ի մարդական ընկերները 30 հունվարին ալ դոնական դրամատությամբ կայցելեն իրենց հրամանադարին ուշագոտողը, դոնելու համար անոր ծննդյան դոնը։